կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Կիմբաթյան, երկու հարց։ Առաջինը, ընդհանրապես գործընկերությունը ենթադրում է, որ առաջարկության հեղինակը հրավիրվում է հանձնաժողովի նիստին։ Օրինակ, ձեր երեք համահեղինակներից մեկը, որը նաև զբոսաշրջության օրենքի ամենահեղինակն էր, եթե չեմ սխալվում, նաև այդքան հարգանք ունեցավ և հրավիրեց և քննարկում էր զբոսաշրջության օրենքը և առաջարկությունը ընդունվեց։ Հարց առաջինը, ինչու չեք հրավիրել օրենքի փոփոխության առաջարկողներին, և երկրորդը, խնդրում եմ սահմանել, ինչ ասել է զուգընկեր, որովհետև իմ առաջարկություններ այդ բառը հանել, որովհետև սահմանում չկա, չէ, օրենքը, որ գրվում է, գալիս է սահմանումներ, այս օրենքի մեջ այս բառը նշանակում է սա։ Ուզում եմ պատասխանել, շնորհակալ եմ։ Ներողություն եմ խնդրում, ես ուղղակի բացեմ, հա, սահմանումը կարդալու համար։ Ինչ վերաբերում է հրավիրելուն, պարոն Խաչատրյան, արժե կանոնակարգ օրենքի համաձայն նախ առաջարկներ, ես իհարկե ուրախ եմ, որ անկախ նրանից քանի պատգամավոր կամ քանի որ խմբակցությունից են ներկայացրել առաջարկները, բայց հիմնականում խմբակցությունը իրավունք ունի ներկայացնելու առաջարկ, և հանձնաժողովը առաջարկ ներկայացնողն են, և ընդհանրապես բոլորին հրավիրում է հանձնաժողովը։ Ես իհարկե հանձնաժողովի անդամ չեմ, և ես տեղեկացվել եմ այնպես, ինչպես որ մյուսները, բացի այդ, նիստի մասին կարծում եմ, որ նաև հրապարակային է հայտարարվում, օրակարգը տեղադրվում է, նաև ամփոփա թերթերն են, եթե չեմ սխալվում, ուղարկվում, այս մասով կարծում եմ, որ հանձնաժողովը կներկայացնի այդ մասին, եթե ունի ինֆորմացիա։ Ինչ վերաբերում է զուգընկեր սահմանմանը, ես պիտի ներողություն խնդրեմ, հիմա ուղղակի բացեմ, որպեսզի կարողանամ եվս մեկ անգամ կարդալ։ Այս պիտի ավարտեք արդեն, Տիկին Բաթոյան, գուցե արձագանքից հետո, գուցե կամ ամփոփիչ ելույթի ժամանակ, եթե ասեմ։ Ուղղակի ակնկալում էի, որ հարցից պատասխան ստանամ, բայց հարց առաջացավ, ինչ նշանակում հիմնականում խմբակցությունն իրավունք ունի առաջարկ ներկայացնել։ Նա դասեք, ինչ նշանակում, որ օրենքով է դա կարգավորվում, կանոնակարգ օրենքի որ հոդվածով ա դա կարգավորվում։ Հարգելի քարտուղարություն, գուցե միացնեք խոսափողը, խնդրեմ, Տիկին Բաթոյան, խոսքը այն մասին է, որ փոփոխվող հոդվածների վերաբերյալ իրավունք ունեն ներկայացնելու առաջարկներ, դրա մասին է խոսքը, թե չէ, բայց մենք դիտարկել ենք բոլոր պատգամավորները, եթե ում պարոն Հովանիսյանի, ձեր բոլորի առաջարկը բնականաբար դիտարկել ենք, ինչ վերաբերում է զուգընկեր սահմանմանը, ներողություն եմ խնդրում, պարզապես փաթեթը այնքան մեծ է, ես պիտի, հա, զուգընկեր անց, որի հետ առկա են հարաբերություններ, որոնց հատուկ է սիրային կապը, անկախ համատեղ բնակության կամ միմյանց հետ սեռական հարաբերություններ ունենալու հանգամանքից։ Սա սահմանումն է, որը